Մեր ժամանակին թրեյնինգների ժամանակ լրագրողական, դա Մեծ Բրիտանիայում էր, այսպեսի հարց տվեցին, կազմակերպիչները ասացին, պատկերացրեք, դուք իմանում եք պետական գաղտնիք, ռազմական գաղտնիք։ Դուք լրագրող եք, դուք այդ պետական ռազմական գաղտնիքը կհրապարակեք, թե ոչ։ Բոլորը ասացին կհրապարակենք, ես ասացի ոչ։ Ասացին ինչու։ Ասացի, որովհետև ես լրագրող եմ, բայց առաջին հերթին ես իմ երկրի Հայաստանի Հանրապետության քաղաքացին եմ։ Եվ ինձ համար էթիկան այդտեղից է սկսվում։ Նոր հետո պրոֆեսիոնալ, մասնագիտական եւ այլն։ Ես չեմ ասում դա կարևոր չի, բայց առաջինը քո պարտքն է որպես քաղաքացի։ Հիմա պատկերացրեք, տեսականորեն եմ ասում, այդպիսի բան չկա։ Իրավիճակ, որ Հայաստանը ցանկանում է հարձակվել Ադրբեջանի վրա եւ Արցախը հետ բերել։ Շատ կտրուկ բլիցկրիգ ենք անում։ Սրանք որ իմացան դրա մասին, միանգամից կհրապարակեն։ Գիտեք ինչի՞։ Որովհետև իրենց համար ամենակարևորը, որ դա իշխանությունն է անում գործող, որ իշխանությունը տապալվի։ Այդ նույն Արցախ գոռացողները, որ ամբողջ օրը ամեն մի խաչմերուկի վրա ձեները չի կտրում, իրենք ամեն ինչ կանեն, որ դա հրապարակեն, որ Ադրբեջանը պատրաստվի եւ մենք պարտություն կրենք։